Երեք ախալքալակում Ռաֆո և Ռանդո Կուլախսյանների նախաձեռնությամբ բացվեց Սուրիկ կահույքի նոր խանութ սրահ։ Ձեռներեցները խանութ սրահը անվանեցին իրենց վաղամերի քոր գործարար Սուրիկ Կուլախսյանի անունով։ Գործարար ընտանիքի համար մեծ տոն էր։ Եղբայրների եռանդի, աշխատասիրության և ձգտման շնորհիվ ոտքի կանգնեց հսկայական մի խանութ, որը պետք է դառնա երկու շրջանների և գյուղերի համար հասանելի խանութ, կահույքի բազմապիսի տեսականու և որակի համադրությամբ։ Խանութի բացման հանդիսությանը մասնակցեցին ընտանիքի անդամները, հարազատները, Վրաստանում, Ռուսաստանում և Հայաստանում ապրող ընկերները և բարին կամեցողները։ Մենք այսօրվա օրը մեզի համար, անմիջապես ինձ իմ համար շատ կարևոր օր է, քանի որ իմ ամուսնոս իրան նկարը ցուցադրելու ու իրան սենքտե նկարը փակցնելու մոմենտով բացում արարողությունը անմիջապես իրանն էր ու իրան հետ դյոլ մնացածների ինչ որ մենք ինքը կազմակերպել է, սկզբնականը բուն է դարել, ինչ գործեր, ինչ տեղեկու, ինչ որ, ես իմ կազմակերպություն ենելու, բացումի, խոսքին ցեխը բանալու, կահույքը ծախելու, բանի ինքը մենք դարել ենք բունը, ինքն է դարել, շարունակությունը իմ երեխեք են շարունակե, ու ես իրանցից շատ գոյեմ, շատ բարձրացած կայնած եմ, որպես իրանց հորը վերհանելու համար, ինքը մեզ էդ կենթանի է, ինքը մահացած չէ, իմ երեխեքս իրանց թող ամենա բարձրի եզերին կայնին, հորը ամեն ինչով կայնած իրանց հորը պատվի համար, ես ուրիշ բան չեմ կարող, 10 տարի է ինքը չգա, բայց 10 տարվա մեջ մենք իրան ինչպես հաշվետ է նոր մի ամսվա ընթացքը մեզի, միշտ մեր սրտերում է, միշտ մեր հոգում է, մենք չենք մոռանա ոչ ընտանիք, ոչ երեխեքը, ոչ բան, մենք լրիվությամբ իրան հարգանքով մեր դուրը լուբոյ անգամ իրան իշխոր բաց, այդ օր համար իրան նկարն է փակցրելով, հաշվետ ինչխոր ինքը կենթանի մեզ հետ կայնած եղնի, ուս բոլորից գոյմոր էսի արժանիքով ինքը իրենց հասցրեց իրան երեխեքին նպատակներին ու շարունակությունը երեխեքը շարունակել են ու երեխեքիցս շատ-շատ գոյեմ, ամեն ձևի թող Աստված իրանց ընտանիքներով ուրախանան, նպատակներին ավելի շատանան, ես էլ իրանց հետ ուրախանամ։ Ինքը դարել է պապաս, իսկ խանութուն ինքերսուն տարի էս օրով վերանորոգել ենք, ապրանքները կստանանք Բելարուսիայից, Ռուսաստանից, Թուրքիայից, Կիտայից, ու մեր ցեխի արտադրանքն է։ Աշխատատեղում մեր արտադրամասում 25 ընտանիքից ավել մարդ են աշխատում ու այստեղ մի 5 հոգի, 5 ընտանիք էլ ստեղ։ Գեները ամենա ցածրն է, աշխատում ենք ամենա մատչելի գեներով թողնենք։ Զեղչեր սրանից հետո ամենամիս լինելու է զեղչեր, իր ամեն մի օրը ունենալու հատուկ օր նշելու, ունենալու 30-50% զեղչեր։ Խանութի ներսում եղբայրների մասնակցությամբ կատարվեց հոր Սուրիկ Կուլախսյանի նկարի բացումը։ Ինձ համար շատ ողջունելի է այն փաստը, որ վկայակոչում է այսօրվա գեղեցիկ տեսարանին մեր երկու ջահել երիտասարդ եղբայրներ, ովքեր հանդիպելով բազում խոչընդոտների ու կարծրատիպերի երբեք չծնգեցին, մի կողմից վիշտներ, մի կողմից դժվարություններ, բայց երբեք նրանք ուսախապ չեղան, քանի որ նրանց կողքին կար շատ հարազատ, հոգի հարազատ իր գեղեցիկ խորհուրդներով մայրը, նրանում ամեն ինչ ասված էր, քանի կար կողքերի մայր, նրանք կորցրել էին մի հրաշք հայրիկ, բայց քանի որ ունեին խորհրդատու մայրիկ և երկու եղբայրների համերաշխական, իրենց մտերմական, կարողացավ փոքրը լսել մեծին, կիսել նպատակներ իրար հետ ու այսօրվա Փառքաստծո վկայակոչում է մեր գեղեցիկ տեսարանը ստացված իրենց աշխատանքի արդյունքը։ Հիացած ենք, ես ոգեշնչում եմ բոլոր երիտասարդներին, թող լինեն նպատակասլաց, յուրաքանչյուր երիտասարդ ասնի այսպես իր նպատակին։ Ռանդո и Ռաֆո, те друзья мои, я очень рад, что они открыли сначала цех, теперь большой магазин, сделали ремонт, все шикарно,
Мы дружим очень давно, семьями дружим. Уважаю очень родителей, Царство Небесное Отцу, Мать, Золотая Женщина. Что, я поздравляю их, желаю только хороших побед, хороших достижений, всего самого хорошего. Только вперед, поздравляю. Дай Бог, чтобы расширились еще больше и цех, и магазин, чтобы только процветали. Только вперед. Երկու տարի առաջ էր, երբ մեծ շուքով և խանդավառությամբ բացվել էր Կարտիկամ յուղում կահույքի արտադրամասը, իսկ այսօր արդեն ախալքալաքում գործում է Սուրիկ կահույքի նոր խանութ սրահը։ Я вам всем хочу, вас всех, всю семью поздравить с этим хорошим праздничным днем, во-первых. Гилоцавт, Тревандел Дрес. Для меня это очень приятный и волнительный день, потому что я еще работала и знала хорошо их покойного отца Сурика. Мы с ним были очень хорошие друзья. И как-то я волнуюсь сегодня. Я хочу поздравить, Нарине, тебя в первую очередь, потому что у тебя Сурик был супер, а сыновья не меньше, чем отца. Я работала, я вам хочу сказать, и с отцом, и с сыновьями. Я очень вашу семью уважаю. Рандо, Рафика вообще люблю, как своего родного сына. И всех благ вашей семье, всего наилучшего, что можно на этом белом свете, чтобы всех благ, в общем, чтобы здоровье первым долгом было, и мир на земле, и давайте дружить, что нам еще осталось. Всего хорошего, наилучшего я вам желаю. Վաղամերիկ Սուրիկ Կուլախսյանի նախաձեռնությամբ բացված Կարտիկամի կահույքի արտադրամասում աշխատում է ավելի քան 25 աշխատակից, իսկ նորաբաց խանութում պետք է ընդունվեն 5 աշխատակից, և ուրեմն 30 ընտանիք ունեն վաղվա ապրելու գեղեցիկ իրականություն։ Ես Ամսուն Գաբրելյան, Երևանից եմ եկել։ Երեկես ֆուրնիչեր կահույքի հիմնադիր տնօրենն եմ Երևանում։ Այսօր հյուրընկալվել եմ ես հիանալի արարողությանը մասնակցելու ու շնորհավորելու իմ ընկերներին իրանց հիանալի առիթով ու մաղթում եմ, որ ինչքան հնարավոր է շատանա այսպիսի բաները ու կարողանան տարբեր քաղաքներում ունենան իրանց մասնաճյուղերը ու զարգացնեն իրանց գործը, որովհետև նախ և առաջ օտար երկրում այս հպարտությունն է ունենալ այսպիսի ընկերներ ու ոնց տենում եմ ստեղի ժողովուրդը սիրում ու հարգում է իմ ընկերներին ու ես դրանով ավելի հպարտ ու ուրախ եմ։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս ու մաղթում եմ նորանոր բարձունքներ։ Ես շատ ուրախ եմ, որ ես ուրադրությամբ իմ գյուղի, իմ բարեկամ, իմ հարևան, որ երեխեցը մեզացել եմ, Ռաֆոն է, Ռանդոն է, ես իրանց ծնողներին լավ գիտեի, երկու աղբեր տարածեղել եմ Մալացի, ես լավ ուրախ եմ, որ այսպես խանութներ սարքի, մենակ Ռաֆիկը չէ, բոլոր մեր ջավախցիկ, բոլոր մեր համագյուղացիք, Աստված տա ամենա լավն ու բարին, դուք մենք Ռուսաստան կաբրիկ, դուք իստեղ կաբրիկ, մենք ձեր լավագույնը, այսպես խանութներ բացի, տղեկը թող աշխատին, փող աշխատին, իրանց պատճառով բոլոր մեր համագյուղացիները, մեր համակաղակցիները ամենա լավն ու բարին, ինչս են, միշտ այսպես լավ բաների կանք մասնակցենք։ Արդեն 10 տարի է, ինչ Սուրիկ Կուլախսյանը կենդանի չէ, սակայն նրա մեծ ավանդը փոխանցվել է որդիներին։ Նրանք մեծ պատվով ու ջանասիրաբար կարողացել են վերցնել հոր տաղանդը, զբաղվել կահույքի մշակմամբ, Կարտիկամ յուղում բացել կահույքի արտադրամաս և այսօր արդեն ունենալ այն, ինչ ունեն։ Նախև առաջինը դուք ինքներդ ականատես եք լինում հրաշալի այսպիսի բացմանը, որը տեղի ունենում ախաքելակում։ Ինչ կապ ունեմ ես ընդհանուր այս ընտանիքի հետ, Ռաֆո Ղուլախսազյանը հանդիսանում է իմ վաղեմի ընկերը, ուսանող տեղվադեր, ուսանող ժամանակահատվածից մենք իրար հետ ընկերություն ենք արել և մինչ այսօր շարունակվում է մեր հարաբերությունը և կապը ջերմորեն, դա անգամ ընտանիքների մակարդակով մենք իրար հետ շփվում ենք։ Եվ պետք է նշեմ, որ 2018 թվականին, երբ այս ընտանիքը որոշեց բանալ աշխատատեղ ախաքելակի մունիցիպալիտետում և հաջողությամբ պսակվեց այս հիանալի գաղափարը,
ողջունեցինք բոլորս եւ վերանք մասնակից։ Այսօր նաեւ տեսնում ենք այս ամենի մեծացման, այս ընդլայմանը, ինչը ողջունելի է։ Ես պետք է ուղղակիորեն օգտվելով առիթից բոլոր աշխարհասփյուռ ջավախահերին կոչ անեմ, որ վերադառնան եւ այստեղ ստեղծեն աշխատատեղեր, որովհետեւ այս աշխարհակղական իրավիճակում ոչ մեկ չգիտի Ռուսաստանում է խաղաղ ապրել, թե Ամերիկայում, բայց բոլորս հաստատ համոզված ենք, որ Ջավախքը մեր ծննդավայրնը, մեր սրբավայրնը, մեր ապրելու տեղը, որտեղ հնարավոր է եւ աշխատել եւ գործ ստեղծել եւ լինել օգտակար մնացածի համար, բոլորի համար։ Ինչ վերաբերվում է այս ամենին, դուք ինքներդ տեսնում եք, կրկնօրինակը չունեցող, անգամ կարող եմ ասել ամբողջ Վրաստանի մակարդակով ստեղծվել այսպիսի հիանալի խանութ սրա, որտեղ կարող ենք եւ ես եւ մնացածները կարելի օգտվել, հաստատ համոզված եմ, եւ գինն է մատչելի, եւ որակն է մատչելի, եւ ռանդուն եւ ռաֆոն ամեն ինչ անում են, որպեսզի կարողանան ամենակամահաճ հաճախորդին սպասարկել բարեամբյուր տես ձևով եւ ուղարկել։ Ուղղակի նաեւ կավելացնեմ, որ նրանք այնքան ողջունելի մարդիկ են, որ կարողացան իրենց հոր ստեղծած գործը շարունակել եւ ավելացնել եւ հասցնել այսպիսի մակարդակի, եւ հաստատ համոզված եմ, որ դեռ այս ամենը վերջը չի, այս ամենը շարունակվելու է եւ շարունակվելու է այնքան, որքան մենք կտեսնենք նրանց աշխատասիրության շնորհիվ, նրանց քրտնաջան աշխատանքի շնորհիվ, եւ որպես բարեմաղթանք կմաղթեմ այսպիսի շնորհալի մարդկանց, որ շատ լինեն Ջավախք աշխարհում եւ կրկին անգամ աշխարհասփյուռ հայությունը, ջավախահայությունը, ովքեր ունեն հնարավորություն ինչ-որ խանութ սրա կամ արտադրամաս բացելու համար, թող վերադառնան հայրենիք եւ բացեն այդպիսի արտադրամաս, կրկին անգամ օրդորում եւ ասում եմ, որ ամենախաղաղ, ամենաբարի, ամենահաճելի վայրում ենք մենք ապրում։ Շնորհակալություն։ Բոլոր տեսակի կառույցների նորաբացը միշտ էլ տրամադրող է ու ոգեշնչող յուրաքանչյուր մարդկային խմբավորման համար։ Այս կառույցի բացումը յուրահատուկ է եւ ինքնատիպ, քանի որ խանութի բացման արդյունքում ստեղծվեցին նոր աշխատատեղեր։ Սա գալիքի նկատմամբ հույս ներշնչող իրողություն է։ Յուրաքանչյուր համայնքի հիմքը տնտեսությունն է։ Այն հնարավորություն է տալիս մարդկային կյանքը բարեկեցիկ դարձնելու համար։